Ենթադրում ես, որ պետք է վաղ առավոտյան Նիկոլ Փաշինյանը եւ Բաբկեն Թունյանի հարևան Պողոսը առավոտյան պետք է տորթի մոմերը փչեին Հանրապետության հրապարակում, նշեին քաղաքացու տոնը, բայց ակնհայտ է, որ իր կառավարման 7 տարիների ընթացքում այնքան քաղաքացու ինստիտուտը, որքան Նիկոլ Փաշինյանն է 7 տարում ոտնահարել, երբեք նման բան չի եղել, ու փաստերը եւ իրադարձությունները չափազանց շատ են այդ ուղղությամբ։ Փաշինյանը առիթ բաց չի թողել քաղաքացուն, ասի աղքատությունը ձեր գլխների մեջ է, ձեր ուղեղների մեջ է, գնացել էր Շիրակի մարզում, ասում էր, այ տեսեք Դիլիջանի ոլորանների վրա երկու քոթուկ են դնում, մի ղազան եւ կուկուրուզ են եփում ծախում, դուք ինչի չեք գործանում, հա։ Այսինքն մեկը չի, երկուսը չի, երեքը չի, ցանկացած պատեհ առիթին նույն քաղաքացու կոպտելու, վիրավորելու, Օրինակ քաղաքացու օրը քաղաքացու վրա թքելու մասին այս իշխանությունները։ Վիրավորելու, ձեր թվարկած դեպքը դա ընդհանրապես դա ամոթի, չգիտեմ, մի խարան է մեր պետության վրա։